Չէ, այսօր ոչ մի ներդրում չկա, գնալով ոչ թե ավելանում, այլ պակասում է։ Դուք իհարկե բայց բոլորը մտածում էին հեղափոխություն եղավ այսօր առավոտիկուն աշխարհի հայությունը գալիա գումարները դնելու պայմաններ, բայց այդ բոլորը պետք է հասկանա ներդրման համար ինչ է պետք, ոչ թե միայն դադար խոսքեր եկեք, այլ լիազեք պետք է օրենք ընդունվի, պայման ընդունվի, մարդուն հնարավորություն տրվի, արտոնություն տվի, առավելություն տվի, ոչ թե ինչ որ մի ծանոթ դիմի, որ ինչ որ թուղթա բերեն բանկ, լավ իրեն հարկերից ազատել։ Այդպես տնտեսություն չի կարա զարգանա։ Պետք է թույլ տվեք ավարտեմ։ Դրա համար նորից եմ ասում, այսօր մենք պետք է կարողանանք տեսնել, օրինակ Վրաստանում ինչ պայմաններ են գործում, Բելարուսիայում ինչ պայմանա գործում ներդրման համար։ Մենք պետք է օրենք ընդունենք, կարգ սահմանենք, ներդրողը գալով պետք է իրեն վստահ զգա, ուժեղ զգա, պաշտպանված զգա, եւ իր տեսնելով իր ապահովագրությունը, թե չէ փողատեր մարդը ուրիշ երկիր կգնա բանկը ներդրում, թող բոլորն էլ չմորանան, հեղափոխ սաղ հեսա գալու են, կառուցիան վերանալու է, տեսեք ներդրման համար հերթ են կանելու, գնալով այսօր 70% ներդրում չի կատարում, էլի ասենք թե նայելով ծանոթով բարե կամով, որ ուզում ես ինչ որ շարժ լինի, օրինակ ծառայես, ես բոլոր ասենք թե իմ կառավարիչներին հանձնարարել եմ պայմանները, որ հարթ լինելուց խնդրի չկա, այսքան բաները ես առաջարկում եմ ձեզ, կողմնակից եղեք, հիմնական սարց, ես նույնպես եմ ասում, այսօր հարցեր ենք բարձրացնում, իրանցը բոլորը ընդունելի է, իրանք բոլոր տաղանդավոր փորձ, դու ոչ մեկն ընդ է փորձառու չկա, ոչ մեկն իր կյանքում քարը քարին չի դրե, այսօր քայլելա Նիկոլ Փաշինյանի կողքին, այսօր պաշտոնները տվել են, մարդը այսպես երկիր չի կայանա, պետք է լիարժեք այդ ոլորտում ով աշխատե, ով փորձ ունի, ով արդյունավետ աշխատե, պարոն Փաշինյան այդպես որոշում պետք է կայացնի, պետք է կապ չունենա ծանոթ բարեկամ, կապ չունենա կուսակցական պատկանելություն, մարդը միայն այդ դեպքում ցանկացած ունենք 18 ոլորտ, այդ ոլորտներում ամենալավ հիմնական փորձառու արդյունավետ մարդիկ ովքեր են, որ կարող են անել 10 հոգի են, 15 հոգի են, 5 հոգի են, պետք է այդ մարդուն էլ հանձնարարի, պարտադրվի, որ դա անհրաժեշտ է այսօր մեր օդի ջրի պես, պետք է տնտեսական հեղափոխություն, զարգացումը լինի, թե չէ այսօր նորից եմ ասում, ցանկացած ոլորտի մի հատ ղեկավարիննա իրական կյանքում իր անցած ճանապարհ, իր փորձ, իր կատարած գործունեությունը, հատրանք կարան լինեն օգնականներ, խորհրդականներ, թող կողքից նայեն, սովորեն, երբ որ փորձ են կբերեն, նորից եմ ասում, այսօր ինչ որ ասում են, այսօր լիարժեք այդ սկզբունքով ես երբ եմ ասել, որ այս մոտեցմամբ տնտեսական հեղափոխություն չի կարա լինի, կարամ գրեմ ստորագրեմ, ճիշտ է թե ու ասել եմ, նկատի մինչև մենք միասնական չլնենք, կապ չունի դա դիմությունը, անդիմությունը, չգիտեմ, այլ պետք է ընդհանուր քննարկվի, արդյունավետ լուծում ունենա, եթե ամեն մեկը իր կողմ քաշի, դա իրոք նորից եմ ասում, կտեսնեք ամեն անգամ, դարձնավետ չի լինի։